Բայց մյուս կողմից իսկապես չեն խաթարի նաև հանրային շահը։ Համեցեք, պարոն Հակոբյան։ Շնորհակալություն։ Կարծիքները հետաքրքիր են հնչած, որոնց մեծ մասամբ իհարկե համաձայնեմ։ Փոքր միգուցե իմ կողմից կոմենտ, միգուցե չհամաձայնվեք։ Մենք որ խոսում ենք ապատեղեկատվության և ատելության խոսքի մասին, մենք մի քանի անգամ կրկնվեց տարբեր բանախոսների կողմից, որ այն խաթարում է դեմ է ժողովրդավարությանը, որ դա ժողովրդական արժեքների դեմ է, որ դա վտանգի տակ է դնում ժողովրդավարությունը։ Ես ավելի գլոբալ կվերցնեի։ Ժողովրդավարությունը ընդհանրապես պետական մոդելի հասարակության ապրելու ապրելակերպի առաջխաղացման մոդելներից մեկն է, և ես ավելի խորը կգնայի այն վտանգման մեջ ընդհանրապես մարդկային համակեցության կանոնները, մեր արժեքային համակարգը համամարդկային, որևէ կապ չունի ժողովրդավարական համակարգ է, թե ավտորիտար, թե տոտալիտար, ինքը ընդհանրապես ոչնչացնում է մարդկային հարաբերությունները։ Այն կոաբիտացիոնը, ֆրանսերեն ասած, որը թույլ է տալիս տարբեր սոցիալական խմբերի, տարբեր քաղաքական հայացքներ ունեցող մարդկանց միասին ապրել, արարել և իրենց պետությունները առաջ տանել, դա սահմանափակել մի այդ ժողովրդավարության։ Ես կարծում եմ մի քիչ նեղացնում է, և այդ վտանգը մի քիչ ավելի նսեմացնում է կամ նվազեցում է, որովհետև ստացվում է, որ եթե մեր մոտ ժողովրդավարական համակարգ չներ, ապա այն ինչ կատարվում է, դա ողջունելի կլներ կամ ընդունելի։ Ես այս պարագայում դա իմ կարծիքն է, որը մի քիչ երևի մեր թեմայի հետ առնչություն ունի։ Իսկ հիմա բուն թեմային։ Ես մի քանի օր առաջ վերադարձա մեր եվրոպական կարգավորող մարմինների տարեկան ժողովից, որը Անտվերպենում էր, և բավականին հետաքրքիր էր, երկու տարի մենք չէինք հավաքվել կորոնավիրուսի պատճառով, և երկու օր շատ խիտ աշխատեցինք, և բնականաբար այնտեղ թեմաներից մեկը կարևորագույն ևս ատելության խոսքներ և ապատեղեկատվություններ։ Բայց տեսեք ինչ հետաքրքիր բան կա, երբ որ խոսում էր դրա հաղթահարման միջոցների, դրա վտանգների, կարգավորման ձևերի, մեծապես խոսվում էր այդ ատելության կամ դեզինֆորմացիայի մասին, որը կամ սոցիալական ցանցերում է, կամ ընդհանրապես համացանցում է։ Եվ որ ես հարց էի տալիս, բայց դուք շատ ժամանակ մոռանում եք նշել հերարձակողներին, այսինքն այն տեսալասողական ծառայություն մատուցողներին, որոնք կամ լիցենզիային ստացած և հերարձակվում են թվային մուլտիպլեքսներում, կամ հերարձակվում են, տարածում են կաբելային ցանցերում, նրանք զարմացած ին վրա են նայում, ասելով, որ այնտեղ այդ հարցերը գրեթե լուծված է և հասցված է նվազագույնի։ Այսինքն, երբ որ նրանք խոսում են վտանգների մասին, նրանք արդեն խոսում են նոր մեդիայի մասին, որտով հին մեդիաներում, եսի նկատում ունեմ դասական հեռուստաընկերությունները, ռադիոընկերությունները, որոնք մեր տեսնում ենք մեր դերմիակ հանրային մուլտիպլեքսում կամ կաբելային ցանցերում, այն ինչ կատարում է որոշ մեր հեռուստաընկերություններում, այն բովանդակությունը, բառամթերքը, մանիպուլյատիվ հնարքները, չարության խոսքը այնտեղ հնարավոր չի։ Այսինքն նրանք արդեն աշխատում են այլ օրբիտաներում, այլ ստրատաներում, և ամենակարևոր խնդիրը մեր մոտ գոնե առաջնային խնդիրն է, որպեսզի գոտե այդ հանրային դաշտում, այն սուվերեն հարթակներում, որտեղ համացանցը շատ դժվար է կարգավորել, գոնե այդ խնդիրները լուծենք այստեղ։ Եվ ես ինձ մոտ նշեցի 4 խնդիր, որը ես կարծում եմ ավելի պրակտիկ փորձեմ խոսել, որոնք շատ արագ լուծման առաջացություն ունեն։ Մեկը կարգավորման մեխանիզմներն է, այսինքն այն բովանդակային սահմանափակումները, որոնք Եվրոպայում արդեն մի քանի տարի ընթանում են, որտեվ մեր մոտ ցավոք մենք հլը բացարձակ, տեսեք, մենք միշտ ասում ենք, որ խոսքի ազատությունը որոշ չափով սահմանափակված է, այլ, հա, այլի իրավունքներով, սահմանությամբ, օրենքներով, հա, չգիտեմ, հասարակական անդորով, բայց դա երկրորդ մասն է, իսկ հասարակությունը մենք սովորացրել ենք առաջի մասին, որ կա խոսքի ազատություն, որը Սուրբ Կովի նման, հա, որևէ բան միջամտություն չի պահանջում, և ես առումով, ես կարծում եմ առաջերդին, մենք պիտի մտցնենք կարգավորման մեխանիզմներ։ Եվ ես տեղ ուզում եմ հիշացնեմ, որ երկու տարի առաջ, երբ ընդունվում էր տեսալասխոկան մեդիայի մասին օրենքը, հանձնաժողովը հստակ առաջարկներ տվեց, որը մեր կարծիքով, իհարկե պանացեա չէր և բոլոր հարցերը չէր լուծում,
Բայց Գալիոնեն կնվազեցներ, կնվազեցներ եւ ապատեղեկտվությունը եւ մանիպուլատիվ հնարքները եւ չարության խոսքը եւ շատ զարմանալիորեն այդ բոլոր մեր առաջարկները չընդունվեցին։ Եվ ես անձամբ ես միչեվ մա չեմ կարում հասկանամ, որ մակարդակի վրա այդ ամեն ինչը հանվեց։ Ես միայն մեր լսարանի համար մի քանի օրինակ բերեմ եւ դուք ինքներդ ձեզ պատասխան տվեք, դա խոսքի ազատության համանափակում էր թե ոչ, որովհետեւ այն պատասխանը, որ մեզ տվեց, բոլոր առաջարկները նրանք վտանգում են խոսքի ազատությունը։ Ընդամենը ձեզանից մի քանի ռոպե ժամանակ խնդրեմ, հա։ Տեսեք, մենք առաջարկում ենք այսպիսի համանափակումներ. Քննարկվող թեմային եւ մեկնաբանությանը ուղեկցող պատկերի միջև ակնհայտ փոխկապակցվածությունը։ Եթե պիտի ապահովվեր, հա, մեր կարգավորումներից մեկն էր, այսքան ցույց տային Աբդուլհամիդի նկարը, ինչ որ տեսաշար, եւ դրատակ խոսվեր Հայաստանի պետական այրերի մեկի մասին։ Բաց այդ մանիպուլյացիա, որ օգտագործվում է, հա, եւ եթե այս համանափակումը ցներ դա խոսքի ազատության վտանգում էր թե ոչ, հա, մեկ։ Կամ ներկայացվող փաստերի եւ տվյալների Եուչանա հերարձակող վերնագրերի ու տեքստի վերաբերելի լինելը շատ լավ գիտեք, տեքստը ուրիշ է, իսկ մարդիկ այսօր այս հսկա տեսասլսողական հոսքերի մեջ, հա, անծայրացի, նրանք շատ ժամանակ վերնագիրը նայում են եւ չեն խորանում բովանդակության մեջ։ Ինչներ այստեղ վտանգավոր մեր համար, ես չգիտեմ։ Կամ խմբագրված իրադարձությունների հերարձակման վերաբերյալ նշումը, մեր մոտ իրադարձությունները ռուսները ասում են սպլոշ ռիադում խմբագրվում են եւ որպես օրիգինալ ներկայացում են հերոստա եւ ռադիո հերոստա դիտողին եւ ռադիո լսողին։ Так։ Հանրային հնչեցություն ունեցող քննարկումների ժամանակ պետք է ապահովվի կարծիքների անաչառությունը, կշռադատությունը եւ հակառակ տեսակետների ներկայացումը։ Եվ հակառակ տեսակետի ներկայացման որովե մեկը եթե ինքը հրաժարվում է գալ հակառակ տեսակետ ներկայացնողը, դա հերոստանկերությանը չի ազատում հակառակ տեսակետ ներկայացնելու պարտականությունից։ Չի եկել որևէ մեկը հնչեցրա քո խմբագրական, հա, տեքստի մեջ, որ կա նաև այս կարծիք, կա նաև այս տեսակետ, կա նաև այս։ Եվ այլն, ես ամբողջը չեմ ուզում ասեմ, հա։ Եվ հա, եւ քաղաքական պատկանելություն, օրինակ։ Հաղորդավարները պետք է հայտնեն հանրային հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ իրենց տեսակետը հայտնող անձանց քաղաքական պատկանելությունը։ Այսօր ինչ որ մեկը դուրս է գալիս եւ ասում է ես, հա, կապտների պաշտպանության կոմիտեից եմ, այնինչ գիտենք որ կուսակցունից է, ինչա նախկինում ինչա եղել եւ ինձ պաշտոնը։ Ես չեմ ուզում շառնակենք 4 ժանոց մենք այդպեսի տեքստ ենք տվել, մնացել էր SH։ Կնվազեցներ այսօրվա այնինչ մենք տեսնում ենք եթերում։ Ո՞վ է պատասխանատու, մենք չգիտենք։ Ես ինչի եմ սա ասում, որովհետեւ պարոն Գաբրելն ասեց, դուք ասեք, ինչը մենք արել ենք, ինչն է դժգոհություն առաջացնում, ես ավելի շատ մեր հանձնաժողովի դժգոհաններից ինչը չի արվել եւ պետք է արվեր։ Սա մեկ, այսինքն կարգավորումներ, որտեղ միջև չլինի կարգավորումը, ինքնակառավարման գնալը, հա, մեծագույն էֆեկտիվությունը կորցնում է, որովհետեւ միջև կարգավորումը չլինի, ինքնակառավարման գնալը ինքը էֆեկտիվ չի, որի մասին ես կխոսամ։ Խնդիր երկրորդ, ելի նշել եմ։ Կարգավորման ներքո պետք է լինեն բոլոր այն տեսալասողական հոսքերը, որոնք այսպես ասած TV like տեսք ունեն, այսինքն այն ինտերնետ TV-ները, որի մասին շատ լավ գիտեք։ Ինտերնետ TV-ների 90%-ը դա ոչ թե TV-ներ են, այն այս կամ այն քաղաքական ուժի քարոշչական ապահովող մեխանիզմներն են։ Անուններ չեմ ուզում տալ, շատ լավ գիտեք։ Եվ նրանք բացահայտ անորեն միջավայրում են։ Ինչ նախանգարում, բայց որոշ մեր մոտ, հա, մասնագետներ այսպես ասած ասում են ինտերնետը ձեռք չի տվեք։ Ինչի՞ ինտերնետը նույն ազդեցությունն ունի, վաղ կունենա ավելի մեծ, քան ավանդական մեդիաները։ Եվ մենք դնում ենք ավանդական մեդիաները բիզնեսը, հա, ինչպես ասվեց, եւ ինտերնետ այդ հեռուստաընկերությունները ոչ հավասար պայմաններում։ Եւ այդ ինտերնետ փարաներին, մարաներին մի հատ անուն արդեն տվեցի, մենք տալիս ենք կարդ բլանշը անել ան ամենը, ինչ նրանք ինչ նրանք գտնում են, որ կարան անեն։ Գովաշ չունեն, հա, եկամուտներ չունեն, դա բիզնես չի, եւ սնվում են հաստ վերային ինչ որ ֆինանսավորում, ախտոնվում են ամբողջ մեր տեղեկատվական համակարգը։ Դա երկրորդը, Եվրոպայում այդ փորձը կա, աշխարհում կա։ Ես նույնիսկ Եվրոպա չեմ ուզում ասեմ, որտեղ տարբեր մոդելներ քաղաքական ունեցող պետությունները, Ռուսաստան, Չինաստան, Պարսկաստան, Եվրոպա, Միացյալ Նահանգներ, Ճապոնիա, այսպես թե այնպես նրանք սկսել են գոնե մինիմալ կարգավորումը համացանցի։
Սա երկրորդը, երրորդը, որը պակաս կարևոր չի։ Մենք խոսում ենք ապատեղեկատվության մասին մեր հերարձակողների կողմից կամ մեր ֆիզիկական անձանց, իրավական, քաղաքական ուժերի, իսկ եթե այդ ապատեղեկատվությունը տարածում են օտար հերարձակողները, մեր մոտ կարող ենք այս ամենը մենք կարգավորել, հա, օրենքներով, կարգավորումներով, հանձնաժողովի աշխատանքներով եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Իսկ ինչ պետք է անենք օտարների հետ։ Բացեք այդ բոլոր Telegram ալիքները, հա, նրանք լցված են ապատեղեկատվության, ոչ միայն ռուսերեն, անգլերեն կամ չինարեն, նրանք լցված են նաև հայերեն լեզվով։ Բացեք մեր հանրային մուլտիպլեքսը, օտար հերարձակողներ, նրանք տալիս են աշխարհի աղաղված պատկեր, որի դեմ շատ դժվար է պայքարել։ Վերցրեք կաբելային ցանցերը, հայկական հեռուստաճրագրերը նրանք կազմում են կաբելային ցանցերում փաթեթների ընդամենը 17%-ը։ Մնացածը օտարներ են։ Շատ դժվար է պայքարել։ Դրսում եւ այս վերջի իրադարձությունները շատ լավ գիտեք, շատ կոշտ կարգավորումներ կա։ Եվ ամենադեմոկրատական երկրներում, Եվրոպայի, միանգամից փակում են ռոպագնատայով զբաղվող օտար հերարցակողներին։ Մեր մոտ որևէ մեխանիզմ չկա եւ մենք հանգիստ դրան նայում ենք։ Սա երրորդը, չէ, հա, երրորդը, եւ չորրորդը ինքնակարգավորումը։ Ինքնակարգավորման մեխանիզմն այստեղ ինքը շատ լավ է հնչում, ինքը շատ կարևոր է։ Ինքը նվազեցնում է պետության միջամտությունը, բայց Հայաստանում այն չի աշխատում։ Միջև ինքնակարգում ինչ որ մի բան պետք է կարգավորես, սովորացնես, հա, նոր սկսես, թողես իրանց վրա կարգավորումների վրա։ Մենք չենք թողում, չէ, ինքնակարգավորումը բարորդների վրա։ Չենք թողում, չէ։ Եվ երբ որ նրանք ինչ որ խախտում են անում, չեն հավաքվում, հա, ասում են, «Վա, ես խախտում արեցի», մեկը մյուսին կտացնում է ճակատին, պատժումը բրցնում են, չէ։ Կա ոստիկանություն, կա զրկեր, ինչ որ բանից, նույնը մեր մոտ է աշխատի։ Որտեղ այն ինչ այսօր կատարում ենք, ինքը չի ազդում քաղաքական մեր մոդելի վրա, դա երկրորդական է։ Անդիմությունը եւ իշխանությունը նրանք միշտ կամ լեզու կգտնեն կամ կպայքարեն, սա ազդում է մեր խորքային, հա, խորքային արժեհամակարգի վրա։ Սա աղճատում է մեր պատկերացումները աշխարհի մասին։ Եվ այս խնդիրները, ես կարծում եմ, շատ հարակ լուծման պահանջ ունեն։ Մենք կարանք երկար տեսական զրույցներ ունենանք, ինչ լավ բան է ժողովրդավարությունը, ինչ լավ բան է խոսքի ազատությունը, բայց այս ճգնաժամային իրավիճակները, որը Հայաստանին ուղեկցում են արդեն երրորդ տարին, դա եւ կորոնավիրուսն է, դուք չեք պատկերացնում, ինչքան ապատեղեկատվություն գնաց կորոնավիրուսի մասին։ Մենք հաշվել ենք, որևէ սոցիալական ծառայություն կա, ինչքան մահեր առաջացավ միայն դրա համար, երբ որ ալիքները թույլ են տալի կան քաղաքի ինչ որ, հա, խելագարներ եւ ավել պակաս խոսան կորովիդոռուս մասին, որ այդպիսի բան չկա, հա, որ դա ինչ որ հատուկ ծառայություններ են ներդնում եւ այլն, որ չի պավորում են։ Նույնիսկ ամենաառաջատար երկրներում երկրորդ օր այդպիսի հերոստանկերությունը փակ կլիներ։ Մենք երկու-երեք անգամ բողոքեցինք, նույնիսկ դատախազություն բողոքեցինք, որ անկնհայտ, հա, այնտեղ քրեական գործ հարուցելու խնդիր կար եւ մեզ մերժեցին։ Սա ժողովրդավարությունն է, սա անարխիզմն է, պատերազմը, հա, այս նախընտրական պայքարը, որ ամնակեղտոտներ Հայաստանի պատմության մեջ, սա մեր տեսական զրույցների արդյունքն է, մենք խոսում ենք, բայց վիճակը, ինքը բարամթերքը, ամբողջ բովանդակությունը, ապելության խոսքը եթերում ինքը մեծանում է, մեզ պետք են հստակ քայլեր եւ շատ կարճ ժամանակում։ Այսպեսի, նենց մի քիչ ոչ հաճելի զրույց ունեցա, շնորհակալություն, որ միջևեր շնասեցիք։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, իսկապես